Սավետանի 5-րդ գլխի 21-րդ խոսքից. Լսել եք, որ առաջիններին ասվեցավ մի սպանիր, և ով որ սպանե, պարտական կլինի դատաստանի։ Բայց ես ասում եմ ձեզ, թե ամեն ով որ զուրտ է հոբարկանա իր եղբորը, պարտական կլինի դատաստանի։ Եվ ով որ իր եղբորն ասե հիմար, պարտական կլինի Ատյանի։ Եվ ով որ իր եղբորն ասե մորոս, պարտական կլինի Գեհենի կրակի։ Միջև էստեղ միատնայենք, հետո կշարունակենք։ Լեռան քարոզի մեջ Տեր Հիսուսը 6 անգամ օգտագործում է այդ նախադասությունը, այդ բառերը։ Լսել եք, որ առաջիններին ասվեցավ։ Նույնը 6 անգամ ինքն օգտագործում ասա, և եկեք սկզբում սա հասկանանք, թե Տեր Հիսուս Քրիստոսի արդեն օրենքից բխող որոշակի մեկնաբանությունները ինչին էին հաջորդում։ Դրանից առաջ մենք կարծում ենք, որ Տերը աղի և լույսի հետ համատեց իր հետևորդներին։ Նույնը շատ հետաքրքիր կառուցվածք ունի Լեռան քարոզը։ Սկզբից Տերը խոսում է այն մասին, որ իր հետևորդները ինչպիսին պիտի լինեն երկրի վրա. աղ և լույս, համտվող և խավարի մեջ լույս տվող։ Եվ այնուհետև ինքը անդրադառնում է պատվիրաններին։ Ինչու? Որովհետև նախ Տեր Հիսուսին լսող աշակերտները թերևս իրենց մեջ այդ հարցը ունենային. ինչպես կարող են իրենք աղ ու լույս լինել, եթե օրենքի մասին էլ ոչինչ չի խոսում Տեր Հիսուսը։ Որովհետև բոլորի համար Մոսեսի օրենքը բարձրագույն չափորոշիչ էր, հետևաբար Աստծո կամքը կատարելու համար տրված այդ օրենքը բոլորի համար էլ սկզբունք էր, որով պետք է շարժվեին, ապրեին, որպեսզի իրենք ժառանգեին արքայությունը։ Դրա համար Տեր Հիսուսը 17-րդ խոսքից խոսում է օրենքի մասին, և նախ ներկայացնում է, որ որպեսզի աղ լինես և լույս լինես այս աշխարհում, Աստծո պահանջը պետք է կատարվի։ Սակայն քանի որ մարդը ի վիճակի չէ Աստծո օրենքը կատարելու, և դա մենակ Տեր Հիսուսը գիտի, իսկ մարդիկ իրենք էլ գիտեն, որ չեն կարողանում կատարել, այս պարադոքսալ վիճակը պետք է բացահայտվի։ Ես միշտ միառիթով ասել եմ, որ Աստված օրենքը մարդուն տվեց ոչ թե նրա համար, որ մարդը ի վիճակի էր օրենքը կատարելու, այլ որպեսզի մարդը իր վիճակը կորցրած ավելի խորը տեսներ։ Օրենքով մեղքի հայտնությունը պետք է ունենար մարդը, իր բնության հայտնությունը պետք է ունենար։ Աստված օրենքը մարդու առջև դրել էր, որպեսզի հետո իր շնորհքով հրկությունը առաջարկեր։ Սակայն ինչպես գիտենք, հրեաները, մասնավորապես պայուսեցիները հատկապես, օրենքի վերաբերում էին անպայման օրենքը կատարելով հրկության հասնելու, այդպես հուսահատ և ունայնչի գործադրելով։ Եվ ահա, երբ որ Տերը օրենքի կարևորությունը շեշտում է, որ ինքը չի եկել օրենքը քանդյալ կատարելու, որ մինչև երկինք երկիր անցնելը ոչ մի օրենքից մի խոսք չի կարող անկատար մնա, պիտի կատարվի, արդեն խոսում է օրենքից։ Եվ ահա, ինքը ներկայացնում է, որ լսել եք, որ առաջիններին ասվեցավ։ Ընդհանրապես, երբ որ մենք առաջին հայացքից նայում ենք, որ Տեր Հիսուսը և շարունակաբար ուրիշ տեղերում էլ կարող է օգտագործել առաջիններին ասվածը և հակադրել, նաև ոչ թե միայն հակադրել, այլ ավելի խորքային ձևով ներկայացնել պատվիրաների էությունը, լսողների մոտ ակամայից պիտի հարց առաջանար. Իսկ սա ո՞վ է, որ առաջիններին ասվածը Մովսեսի միջոցով, որ Աստված ասել էր, Մովսեսի ասացից բացի ուրիշ մի բան էլ պիտի ասեր։ Սակայն ես ուզում եմ հիշեցնել ձեզ, որ Տեր Հիսուսը ասում էր այդ մասին, որ տաճարից մեծ մեկը կա այստեղ։ Իր ժամանակի մեջ ինքը անգամ իր անձը տաճարից ավելի բարձր կարգավիճակ տալով իրապես ցույց տվեց բոլորին։ Տեր Հիսուսի հեղինակությունը աշակերտներն ավելի խորքային առումով հետո կհասկանան։ Բայց առայժմ, ինչ որ քարոզում էինք, ինչը սովորեցնում է Լեռան քարոզի ժամանակ, դրանք պիտանի է և Սուրբ Հոգին հետագայում պետք է գրի առնի Հիսուսի ասածները, ընդհանրապես Հիսուսի կենսագրությունը աշակերտների մինչև Պենտեկոստեի տոնակատարությամբ Սուրբ Հոգով մկրտչելը, սովորական միած Հիսուսի հետ այդ շրջում էին այդ տարիների մեջ, առանց հասկանալու, որ այդ կենսագրությունը արձանագրվելու է հետագայում, և թեպետ իրենք այդ ժամանակ այդքան խորությամբ չեն էլ հասկանում շատ բաներ, բայց հետո կհասկանան։ Եվ մյուսներն էլ, և մինչև օրս մենք էլ պիտի հասկանանք Տեր Հիսուսի կենսագրությունը և նրա խոսքը ինչ էր իրենից ներկայացնում։ Այսպիսով Տեր Հիսուսը իրավունք ուներ ասելու այդ մասին. առաջիններին ասվեցավ, բայց ես ասում եմ ձեզ։ Այս բայցը ընդհանրապես հուշում է այն մասին, որ
Օրենքից ավելի բարձր մեկն է ինքը հիմա հայտնվել, եւ հիմա անկատար մարդը, մեղավոր հին բնության մարդը, կանգնած է իսկապես տիրոջ առաջ, եւ ցանկացած ով որ ընթերցում է այս հատվածները, առավելագույնս պետք է շտապի հասկանալ տիրոջ խոսքերից, որ իր մեջ կյանք չկա եւ կարողություն եւ հնարավորություն չունի ինքը աստծո օրենքը կատարել։ Ինչից որ դա երևում է։ Առաջին հայացքից կարծում ենք, թե երբ որ Տերն ասում է, լսել եք, որ առաջիններին ասվեցավ մի սպանիր, եւ ով որ սպանե պարտական կլինի դատաստանին, կարծես թե Տեր Հիսուսը մի քիչ պիտի մեղմացնի եւ կամ ուրիշ կերպ ասի, կամ հերքի առաջին ասվածը եւ նոր բան ասի։ Բայց իրականում մենք այստեղ չենք տեսնում նման բան։ Ճիշտ հակառակը, Տեր Հիսուսի մեկնաբանությունը օրենքի շատ ավելի խորքային իմաստ է ստանում այստեղ։ Եվ այն, որ սկզբում մենք լսում ենք 21-րդ խոսքում լսել եք արտահայտությունը կամ ինչու Տերը չի ասում կարդացել եք, որտեղ բնականաբար Մովսեսի ժամանակ Իսրայել ժողովուրդը գրագետ չէր, եւ միայն քահանաները, հետագայում թագավորները եւ շատ քիչ ասենք հասարակության շատ քիչ անդամներ կարող էին կարդալ կամ ունենալ օրենքը եւ հասկանալ, եւ ժողովուրդը դարեր շարունակ միայն լսելով առաջնորդվել։ Իրենց ինչ որ ասել են, ինչ որ քարոզել են, քահանաներն ինչ որ ասել են, ինչ որ մարդիկ կարդացել են եւ իրենք լսել են, եւ դրա համար այսեղ Տերը օգտագործում են, լսել եք, որ առաջիններին ասվեցավ մի սպանիր, եւ ով որ սպանե պարտական կլինի դատաստանին։ Այո, օրենքը այդպես էլ ասում էր, որ իսկապես ցանկացած անձ, որը սպաներ որևէ մեկի, անշուշտ ինքը պետք է ենթարկվեր դատաստանին։ Սակայն եթե մենք օրենքի մեջ հստակորեն գիտենք, հասկանում ենք, որ սպանությունը միանշանակ պետք է հատուցվեր նաև նույնպիսի դատաստանով, աչքի տեղ աչք, ատամի տեղ ատամ եւ այլն, այստեղ մենք ընդամենը դատաստան բառն ենք լսում, որը միանշանակ հետագայում էլի այդ բառը օգտագործվում է, բայց ասում եմ ձեզ, թե ամենով, որ զուր տեղը բարկանա իր եղբորը, պարտական կլինի դատաստանին։ Պարտական կլինի դատաստանին, բնականաբար այստեղ մենք դեռևս չենք էլ տեսնում հստակ են արտահայտությունը, որ Տերն ասում է, որ ով որ զուր տեղը բարկանա իր եղբոր վրա, նրան պետք է սպան։ Միանշանակ այդպես չի։ Այսինքն ինքը որոշակիորեն կարող է հատուցում վճարել։ Մենք հետագայում իմանում ենք այդ մասին, որ անգամ Մովսեսի օրենքի ժամանակ էլ այնուամենայնիվ սպանության քննություն էր տեղի ունենում, եւ եթե անմեղաբար է տեղի ունեցել դա, ապա ապաստանի քաղաքներ կային, որտեղ պետք է փախչեր այդ հանցավորը, եւ մինչեւ քահանայապետի մահանալ ինք իրավունք չուներ այդ ապաստանի քաղաքից ետ վերադառնալ, հենց քահանայապետը մահանում էր, նոր պետք է ետ վերադառնար, եթե անմեղությամբ էր մեկին սպանել։ Եվ այստեղ կարդում ենք, որ ասում է, բայց ես ասում եմ ձեզ, թե ամենով, որ զուր տեղը բարկանա իր եղբոր, եղբորը պարտական կլինի դատաստանի, եւ ով որ իր եղբորն ասե հիմար, պարտական կլինի ատյանի։ Մենք միանգամից տեսնում ենք, որ եղբոր հանդեպ ցուցաբերած վերաբերմունքի մեջ այստեղ սպանության էլեմենտներ չենք տեսնում, այլ ընդամենը եղբոր վրա բարկանալ, զուր տեղը բարկանալ, եւ այդ զուր տեղը բարկանալը ուշում է մի բան, որ բարկանալը հնարավոր է, ինչպես Եփեսացի 4-ի մեջ են կարդում, 4-րդ գլուխ 26-րդ խոսքում կարդում ենք Եփեսացից. «Բարկանաք մի մեղանչեք, թող արեգակը ձեր բարկության վրա չմտնե»։ Եվ հետո գնայինք, թե իսկապես ես ինչ բարկություն է։ Կա բարկություն, որ մեղանչման չի տանում։ Միաժամանակ մենք նաև Տեր Հիսուսի օրինակից ենք Մարկոս 3-րդ գլխից 5-րդ խոսքում կարդում ենք, ուրեմն 3-ի 5-ը, նա էլ բարկությունով 4 կողմովը նրանց մտիկ տալով, նրանց սրտերի կուրության համար տրտմած այն մարդին ասեց, ձեռքդ մեկնիր, և նա մեկնեց, և նրա ձեռքը ողջացավ ինչպես միսը։ Ուրեմն Տեր Հիսուսը բարկությունով 4 կողմովը նրանց մտիկ տալով, պարզ է ստեղ գրված, որ Տեր Հիսուսի բարկությունը ուղղված էր այդ ժողովրդի վրա, նրանց սրտերի կուրության համար։ Իսկ ինչն էր այստեղ խնդիրը նրանց սրտերի կուրությունը, որովհետև վերևում կարդում ենք, որ սպասում էին նրան, թե արդյոք շաբաթ օրը կբժշկեն նրան, որ չարախոսեն նրանից։ Տեր Հիսուսը շատ լավ գիտեր, որ այդ մարդիկ իսկապես էլի իրան փորձության առջև են ուզում բերել, որպեսզի մեղադրեն շաբաթը չպահելու մեջ, և տիրոջ բարկությունը ուղված էր այդ մարդկանց կուրության վրա, սրտերի կուրության համար տրտմած,
Էր Հիսուսը բարգացած էր մարդու թշվառ կացության վերաբերյալ։ Եվ այստեղ կարդում ենք, որ ով որ իր եղբորը ասե հիմար, աճանին կլինի այդպես պարտական։ Այսինքն աճանի առջև կկանգնի ինքը։ Հովանու 2:17-ն էլ լսենք բարգության վերաբերյալ, որ հետո նորից ենք անդրադառնալու այդ խնդրին, եւ փորձենք պրակտիկապես կյանքում մեր հասկանալ, թե իրապես ինչ է այստեղ գրված եւ ինչ է պահանջվում մեզանից։ 2:17 Եվ նրա աշակերտները հիշեցին, թե գրված է, «Քո տան նախանձեք երավ ինձ»։ Հիշում եք այս վիճակը, երբ որ Տերը խարազան շինեց եւ մտավ ու սկսեց տաճարից դուրս անել, եւ այստեղ իրոք իր զայրույթն ու բարկությունը շատ մեծ էր։ Ավազակների այր էին դարձել Տիրոջ տունը։ Չեմ ուզում այդ բառն օգտագործեմ, «սուրբ բարկություն», բայց իրականում մենք հին ուղտից էլ շատ անգամ տեսնում ենք, որ Տիրոջ բարկությունը ահավոր ձևով արտահայտվում է եւ այդպես արտահայտված աշխարհաբար այս թարգմանությունում Եհովայի բարկությունը բորբոքվում է, ինքը բարկանում է եւ ավելի ընդգրված է, որ սարսափելի բան է Տիրոջ ձեռքն ընկնելը նրա բարկության պահին։ Այնպես որ այդ բարկությունները, որ մենք լսեցինք Հիսուսի վերաբերյալ, դա օրինական բարկություններ էին սրբության նկատմամբ, որ ցուցաբերվում է։ Ուստի երբ որ գրված է «զուր տեղը բարկանա», սա նշանակում է, որ գոյություն ունի նաև իրավացի բարկություն, որը կարող է արտահայտվել եղբայրների նկատմամբ։ Եվ երբեք այդ բարկության մեջ մենք որևէ արտահայտություններ ու բառեր չենք օգտագործում երկորը վիրավորելու համար։ Այդ բարկության նպատակը նա չէ, որ մենք նսեմացնենք մեր դիմացինին այսպիսի խոսքերը։ Մի դեպքում մենք կարծում ենք այստեղ, որ ով որ իրա երկբոր վրա բարկանա, զուր տեղը պարտական կլինի դատաստանին, և ով որ ասի հիմար, հիմա մի հատ էլ քայլ է անում դեր, հաճախ լինում է, որ երկբայրը մեկ անգամ, երկու անգամ, երեք անգամ ասում է, չի լսում, և ստիպած ես լինում մի փոքր ձայնդ բարձրացնելու, առաջ անցնելով ասեմ, որ այրը երեխայի վրա բնականաբար կարող է բարկանալ, և ընտանիքում հնարավոր է, որ ծնողը իսկապես բարկանա իր երեխայի վրա, և ինքը խրատի դաստիարակի, բայց ոչ թե ասնեն վիճակին, որ այդպես ասած դա շրի ջարդի և այլն հիստերիայի մեջ ունի, նման վիճակ իհարկե դա պարտելի է, սա ոգևոր վիճակ չի, բայց բարկություն իհարկե կարող է լինել, և ամեն աստվածապաշտ ինքը չի կարող սխալի մեղքի նկատմամբ անտարբեր անցնել, բնականաբար։ Այստեղ արամեական բարբարով, եթե մենք նայելու լինենք մորոս հիմար ինչպես արտահայտված, այդենում կարծես թե երկուսն էլ նույն իմաստն ունեն, որտեղ եթե բարարանները նայեք, ապա այդ մորոսն էլ հիմար է համարյակ երևում, հոմանիշ է, բայց եկեք այն ու ամենայնիվ հունարենի կամ արամերենի այդ բարերի տարբերությամբ հասկանանք մի դեպքում դատարկագլուխ, մի դեպքում ասենք հիմար կամ անմիտ։ Այս արտահայտություններն են հաջորդում միմյանց, ուրեմն երկրորդ դեպքում, երբ որ անմիտ ասվում, երկրորդը կամ դատարկագլուխ, նրան պետք է ինչ արվի, այսինքն դու իրավունք չունես աստծո ծառային, աստծո որդու նման արտահայտություններ տալ, նա եղբայրն է, բայց քո ծառան չի, նա տեր ունի, և դու իրավունք չունես նրա տերը իր հետ լավ կվարվի, դու իրավունք չունես իր հանդեպ վարվես ինչպես ուզես, ամբողջ միտքը էստեղ դա է։ Եվ ուրեմն էստեղ մենք հասկանում ենք մի բան, որ եթե նման վարքագիծ է դրսևորվում որևէ երկու կողմից, հավատացյալի կողմից, հաջորդ քայլը լինում է նաև ատյանի առջև կանգնելը։ Ատյանը տվյալ դեպքում սինեդրիոնն է, հրեական ժողովարանում ծերակույտն է, որտեղ պետք է տվյալ անձնավորությանը ներկայացվեր ժողովարանի գլխավորների դատին։ Համեմատելու համար աստծո խոսքի մեջ մենք կարդում ենք, մեր անչած անձնավորությանն էլ եկեղեցում, երբ որ մեկ երկու անգամ հանդիմանում ես, չի լսում, վկայի ներկայությամբ ես խոսում էլի չի լսում, նոր հայտնում ես եկեղեցու առաջնորդներին, ովքեր էլ իր անունը բարձրաձայնում են և նրան նշանակում են որպես անկարգի։ Այսինքն ինչ որ իմաստով եկեղեցում էլ կա սինեդրիոն կամ ասենք ծերակույտ, դա եղբայրներն են, ավագների խորհուրդն է թերևս, կամ եթե եկեղեցին առաջնորդում է մեկ անձով, ապա այդ անձը, ես ասել եմ, չէ, եկեղեցին առաջնորդելու երեք եղանակ կա, երեք եղանակներն էլ կան սուրբ գրքում։ Եվ այսպես կարդում ենք, որ արդ շարունակության մեջ ասում է, որ եթե հանկարծ շարունակվում է և ավելի գեշ արտահայտություններով չես բավարարվել դրանով, ավելին ես գնացել առաջ, պարտական կլինի գեհենի կրակի։ Գեհենը դա Երուսաղեմի արվարձանում գտնվող մի զառիթափ վայր էր, որը հնում հեթանոսների համար մողոքին պաշտելու մանկասպանության, մանուկների զոհաբերության, ողջակիցման վայր էր համարվում։ Հետագայում, երբ որ իսրայելացները գրավեցին այդ տեղը Երուսաղեմի, քարոքան դարեցին այդ արվարձանում
մի փոքր ավելի հեռու Երուսաղեմից գտնվող այդ վայրը, եւ այդ աղբանոցի վերազեցին, եւ այնտեղ շարունակաբար դե բնական աղբը որտեղ որ ցածվում է, անթադ կրակ պիտի լինի, որովհետեւ շերտերը աղբերի այդքան երկար չէին կարողացին պահպանվել, դրանք համաճարակի բուն կլինեին, եւ գենը հաճախ նաեւ սպանված ու դատապարտված անձանց, անպիտան անձանց, որոնք չէին թաղում, նրանց բոլորին նաեւ գցում էին այնտեղ, եւ այնտեղ կրակը կարծես շարունակաբար կար, եւ սրա համեմատությունը հետագայում մենք սուր գրքից իմանում ենք գեհենի մասին, կրակի լճի մասին, որտեղ անշեշտ կրակը տառապանքի հիմնական բաղադրիչն է լինելու բոլոր նրանց, որոնք իսկապես մերժել են երկնքի արքայությունը և չեն ընդունել Հիսուս Քրիստոսին։ Սա շատ կարևոր համար է, որ Տեր Հիսուսն ընդունում է գեհենի և դժողքի գոյությունը։ Միանշանակ, եթե որոշները մտածում են, որ ասենք օրինակ Եհովայի վկաները, որ Աղքատ Ղազարոսի մեծ հարուստի պատմությունը իբրև թե առակա, չնայած այնտեղ նկարագրվողը չի գրված, որ առակա դա, ապա այստեղ հստակ մենք տեսնում ենք, որ տառապանքի մասին խոսում է, անդրսի խավարի մասին Տեր Հիսուսն ասում է, Ադամների կրճը տեր, նրանց որդը չի այրվի, չի վերջանա և այլն։ Բայց այստեղ այնուամենայնիվ տիրոջ ալեգորիկ համեմատությունը, որ դեռևս բացված չի խորհրդության պաշակերտներին, գեհեն բառը օգտագործելիս Տեր Հիսուսն ասում է այդ մասին, որ Ես բոլորին քաչ հայտնի այդ ամենազզվելի ու ամենազազրելի տեղը, որ գեհենա կոչվում, ինքն ասում է, որ անշուշտ այդ անձնավորությունը այնտեղի կրակին կարժանանա։ Սա ավելին է, քան սովորական մարդու սպանել, այսինքն մի սպանիր, խոսքից հետո մենք տեսնում ենք, որ Տեր Հիսուսը նկարագրում է ոչ թե ուղղակիորեն ազնվորության ոչնչացում սպանվելով, այլ տառապանքի մասին է խոսք գնում։ Եվ այսպես, եթե մենք մտածում ենք, որ ինչպես ուզենք կվարվենք մենք մեր երկբաների հետ, չարաչար սխալվում ենք։ Այսօր ես շատ շատերին գիտեմ, որ իրենց խշմտանքի վրա քար դրած մտածում են, որ իրենց հարցերը կարող են լուծել ցանկացած դեպքում, երբ որ գնում են հովիվների մեղ են խոստովան։ Սեներ, եթե դուք հարց ունեք որևէ մեկի հետ և իրա հետ չեք լուծել ձեր հարցերը, ձեր հովի մոտ խոստովանությունը երբեք ու երբեք ու երկինք մուտ գործելու արտոնություն ու հնարավորություն չի տալիս։ Արդ եթե սեղանի վրա մատուցանես կոնծան և այնտեղ հիշես, թե քո եղբայրը քեզ դեմ մեկ բան ունի, թող այնտեղ կոնծան սեղանի առաջին և գնա առաջ հարցվիր քո եղբոր հետ և հետո եկ ընծան մատուցրու։ Շատերը այս համար ընթերցելով ասում են, խնդրեմ տեսեք, Տեր Հիսուսը տաճարի երկրպագության օրենքի վերաբերյալ է խոսում աշակերտներին, Եվ պարզ էստեղ հասկացվում է, որ իրոք իսկապես ինքը օրենքը չի եկել խախտելու, չի եկել կանդելու, որովհետև խոսքը գնում ընծայի մասին և սեղանի վրա մատուցելու մասին։ Եվ այնտեղ հիշես, թե քո եղբայրը քեզ դեմ մի բան ունի։ Ցենել, հիշենք, որ Տեր Հիսուսը ինչպես որ դասանորդի մասին էր խոսում, անանոխի չամանի մասին էր խոսում, փարիսեցիներին ասում էր նաև, որ սրանք պետք է անել և նրանք չթողնել, այսինքն իրավունք արդարություն, օրենքի ծանր բաները, որ իրենք փայսեցիների չէին անում, որ դասանորդ քարոզողները, որ շատ-շատ են սիրում այդ տեղերը բերել, ես ձեզ ասեմ, որ սա միջև խաչելությունն էր, և Տեր Հիսուսը չէր կարող միանգամից հեղափոխական ինչ-որ խնդիր դնել, ինքը չէր եկել հեղափոխություն կատարելու և նոր օրենք դնելու, քանի դեռ ինքը չէր խաչվել, դրվել գերեզման և հարություն չէր առել և աշակերտների հետ, նոր ուխտի շրջանակով, սուր փոխու կնիքով և այլն չէր առաջնորդել իրան դեպի երկնային գաղափարները։ Զուտ երկրավոր իմաստով օրենքի այս չափանիշները պետք է որ պահվեր ցանկացածի կողմից, որովհետև դեռևս Հիսուսը ուխտերի փոփոխության այդ շեմին էր գտնվում և ուխտը դեռ չէր փոխվել, այսինքն հին ուխտը դեռևս չէր անցել և նոր ուխտն էլ դեռևս չէր եկել։ Ես շատ պրիմիտիվ ու շատ պարզ ընկալման համարներ են, որ մենք պիտի հասկանանք, որ այո աշակերտները պիտի ընկալեն, որ երբ որ սովորաբար իրեն գնում էին, սեղանի վրա մատուցանում էին իրենց ընծաները, ոստովանում էին քահանաներին իրենց մեղքերը և այլ և այն, այդ սովորական արարողակարգը, որ իրենք անում էին, հիմա Տեր Հիսուսն ասում է, որ այդ կրոնական ձեզ արարողությունից շատ կարևոր մի բան էլ կա, որ եթե սա չեք արել, բայց դա եք շարունակաբար անում, իմացած եղեք, որ եթե ձեր արածն էր ոչինչ Աստծո առաջին, որովհետև գրվածն ասում է, այնտեղ հիշես, թե քո եղբայրը քեզ դեմ մեկ բան ունի։ Լինում են դեպքեր, որ մարդն ասում է, ես մեղավոր չեմ, ինքն էլ մեղավոր, բայց իրականում իսկապես այդ եղբայրը, որ լուր ու մունջ է մնացել, այդ եղբոր նկատմամբ բան ունի, սակայն սա շարունակում է իր բարեպաշտությունը, կրոնավորությունը, գալիս է հաճախում եկեղեցի,
Ադիստ ասանորդ եւ այլն եւ այլն, բայց համարն ասում է, որ եթե հիշես, որ քո եղբայրը քեզ դեմ բան ունի, եթե ինչ որ վեճ ա երել, եթե ինչ որ մեծ խնդիր ա երել, երբոր նկատմամբ այդպես կարող ա լինել, ասեք այն բանին, որ դիմացի եղբորից այդ պահին դուք արդեն որ պետք ա այդ վեճը անցավ, ինչ արեց եւ այլն, այդ երբ որ իրա հրաշեշտ պիտի տա, գոնե միջև վերջ համոզված եղեք, այդ եղբայրը ձեր նկատմամբ բան ունի, թե չունի։ Իրա մեջ բան մնաց, ձեր նկատմամբ թե չէ, բայց եթե դու արհամարում ես, բանի տեղ չես դնում, հաստատ համոզված եղիր, որ այս համարը, որ մեկ գրված է, հեչ քո համար ա գրված։ Եվ ասում եմ, հիշես, որ քո եղբայրը քո դեմ բան ունի։ Ո՞, Սենես, ես մտածում եմ մեկ-մեկ, որ շատ անգամ սպասավորները հատկապես, երբ որ ծառայության մեջ շատ առաջ են գնում և իրենց վերապահում են իրավունք, որ կարող են ամենքի հետ ինչպես ուզեն վարվեն, անգամ միջև այս կողպտել, աչարություն անելով, նույնիսկ ասենք խախտելով հավատացյալի իրավունքը, անտեղի ասենք զրպարտելով իրեն, ես այդպիսի բաների շատ-շատ եմ հանդիպել։ Խորհրդում, քանի անգամներ Ատյանի արջև ենք անեցել և շատ անգամներ դուրս եմ եկել իրապես, որ շատ ճիշտ է, բոլորը ծիծաղելով, ընդալով, ոչ ներողություն խնդրելով, ոչ մի բան այդպես անցել է։ Եվ երբ որ ասում եմ իմանով դող անցնում, ասում եմ լավ, այդ մարդիկ երբ է, ոնց են կանգնելու Աստծո առաջ։ Երբ որ իրանց համար սովորական ա եղել, մարդուն զրպարտել են, կանգնեցրել են, պարզվել ա, որ մարդը հանցանքի տերը չի, բայց ահա տեսնում ենք, ընդ որում հանցանք ասելով ես ինքնատուն եմ բացառապես, մարդիկ միշտ ման էին գալիս, կամ երբ որ ասածից մի բառ գտնեին, որպեսզի անպայման դա թեմա շինեին և խորհուրդ հրավիրեին, երբեր դու սենց բան ես ասի։ Ես ինչ է լսել է, ես ինչ արել, քո քարոզի մեջ ասեցիր, իջերի զավակներ, ով ցույց տվավ ձեզ գալիք բարկությունից փախչել, և դու ցույց էիր տալիս, թե ինչպես են իջերի ձագերը իջերից փախչում, դու դրանով ուզում էիր ասել, որ ժողովուրդը մեզ թողնեն, մեզ ավակներ, իմ մտքով անգամ նման բան չի անցել, մարդիկ իրենց ֆանտազիաներով, հետո պարզվում է, որ ես ամեն ինչը իսկապես ճիշտ չի, բան է, նա որ զրպարտում է, նա որ ասենք չարախոսում է, գլուխը կանգնած է խորհրդում, բայց նրա նկատմամբ պատիժ չի իրականացվում։ Այսպիսին է եկեղեցիների խորհուրդը շատ հաճախ ասենք վարվել, և սրանք արդեն խոսում են այն մասին, որ հատորներով կարելի է գործեր սարքել իրանց վրա, և ասել են, ձեր գործը բաց է երկնքում, ձեր գործը չի փակվել։ Սրանք ես ցավով եմ ասում, բայց սա իրականություն ա։ Եվ եթե ավակը երբայր է սպասավորը իրեն թույլ ա տալիս դա, ապա այն մնացած ստորին ասենք շերտում գտնվող սպասավորները իրենց առավել ևս թույլ կտան։ Բայց Աստծո առաջ ոչինչ չի մոռացում։ Իրականում, երբ որ մենք այս համարը տեղափոխում ենք մեր օրերն ու մեր ժամանակները, այսինքն ուխտի, նոր ուխտի շրջանը, միայն նշանակ պիտի հասկանանք սա, երբ որ ծնկի ես գալիս ավոտ կանել։ Այս սեղանի մասին չենք խոսում, ոչ էլ ասենք խոսում ենք ընծայի մասին և այլն գրված է։ Մենք ես օրվա դրությամբ հին ուխտի այդպիսի արարողակարգով չէ, որ գնում ենք և այս համարը, որ մեզ վերաբերի, այլ պարզ գրված է, երբ որ պաշտամունքի կանես, երբ որ աղոտ կանես, որովհետև դա պաշտամունք է վերջ վերջը։ Եվ հիշես, որ քո եղբայրը քո դեմ բան ունի, ով ա հիշեցնում սա, սա տերն ա։ Եթե քո խշմտանքի մեջ արթուն ես դու, և քար չես դնում քո խշմտանքի մեջ, ապա դու թող այդ պաշտամունքը, սկզբում գնա հարցրիր այդ եղբորը հետ, հարցրա իրան ինչ խնդիր կա, լուծիր այդ հարցը, հետո նոր արի մաքուր խշմտանքով տիրոջը կանչիր։ Եվ մյուսը, բացի եղբայրը, հնարավոր է նաև դու ունենաս մեկը, բացի այդ եղբայր կոչվածից, իհարկե ոսող տվյալ դեպքում հնարավոր է նաև լինի ինչ-որ իմաստով եղբայր, որ կողնթացի ստեղծում Պողոս Առաքյալն ասում արդեն իր միջին այդպիսի բան տեսնելով դա բացում այդպես ճիշտ չէ, արդեն դա խոսում է ձեր տկարության մասին, երբ որ եղբայրը, երբ որ հետ միասին քաղաքացիական Ատյանա դուրս գալիս, այսինքն աշխարհի դատարան ա տանում եղբորը, դուք չեք կարող ձեր մեջ այդ հարցերը լուծեիք։ Այս դեպքում ստացվում է, որ արդեն եղբայրները ոսոխի կարգավիճակում, այն որ մեկ-մեկ ասում են, չէ, դատարանում խոսենք, սա միշտ մենք պիտի հիշենք, քո ոսոխի հետ շուտով միաբանվիր, միաբանվել ոսոխի հետ ես ինչպես կարող եմ, բայց այն խնդիրները քո ոսոխը, որ քո արջև դնում ա, դու շուտ արա այդ հարցերը իրա հետ լուծի, որովհետև ավելին կա գրված, եթե նույնիսկ ոչ շապիկն էլ առնում են թող, ոչինչ, երկրավոր բաներից դու զրկվի, բայց չէ որ սա կարող ա պատճառ հանդիսանալ, որ երբ որ դու Ատյան գնաս, ավելի կեշտ ստացվի քո համար, և դու անգամ զրկվես երկնքից։ Դրա համար այստեղ խնդիրը սա է, որ դու ուղղակի որին որքան հնարավոր է շատ արագ
Երկրավոր ես քո ընթացքից մեջ նմանատիպ հարցեր որ առաջանում են շուտապույտ այդ հարցերից դու այդ որ ասում են այդ կապը քո վզից սկսես քանի որ նրա հետ ճանապարհում ես այն ուրեմն քանի դեռ դատարանի խնդիր չի եղել այսինքն հայց որը տվյալ դեպքում այդ որսա խոտ քեզանից բան է պահանջում եւ դու պետք է տաս ավելի լավ է իր այդ հարցերը այդ արագ լուծիր վերջացնում որպեսզի չհասնես դատավորին որտեղ չգիտես դրա արդյունքը ինչ կլինի եւ այստեղ որ ասում եմ որ քեզ դատաստանին կմատնի եւ մի գուցե ոսոխը քեզ դատաստանի մատնի եւ դատավորը քեզ մատնի այսինքն դատավորը վճիրակայացնում եւ հաճախ ասենք լինում է այսպես այդ վճիրը եւ բանտը գցվի բանտը սկսվում որպեսի վճար լինի քեզ որ այնտեղ ինչ որ մի հատ դրամագլուխ կարող են դնել եւ ասել այս մարդու վնասը հատուցիր այսքան այդ մարդու վնասը հանդիսանում Եվ դու պետք է վճարես անպայման դա, որ մենք քեզ բաց թողնենք բանտից։ Եթե չէ, դու պետք է նաև անգամ հռոմեական կայսրությունում այդպիսի օրենք կա, ցմահ կարող էր մարդը մնալ, եթե հանկարծ վճարող չուներ իրեն այնտեղից դուրս բերելու համար։ Եվ ուրեմն զուտ երկրավոր իմաստով կարելի է սա հասկանալ եւ ընդհանրապես մենք պիտի միշտ իմանանք մի բան, որ անիրավ տեղը միշտ մեզ հնարավոր է նաև դատապարտենել, բայց եթե ինչ-որ դրամագլուխ են ուզում են, որպեսզի դուրս բերվեն, դուս գանք մենք բանտից եթե դիրոջ համար է նույնիսկ սա օրինական է եւ սրանով հատ բան չկա մենակ մեր եղբայրը ազատության մեջ լինի ինչպես Հուստոսի մասին կարդում ենք որ այս եղբայրը կամ Յասոնի ավելի ճիշտ որին հրապարակալ ծեցեցին ինչևիցե եղբայրներն էլ Պողոսին առան ու գնան բայց այս մարդը Պողոսին չծախեց հենց ասած ինքն առաջին պլանում էր Երաշխիք առան Իրանից, որ այլևս ինքը Պողոսին չի ընդունի եւ այլն, եւ այդ մարդուց հսկայական գումար առա։ Որ հաջորդ անգամ կարող էին ունեցել իրեն, եթե հանկարծ ինքը այդ օրենքը չպահպանի։ Այսինքն, եթե գտնվում են մարդիկ, որոնք իրենց միջոցներով կարող են բանտից հանել կամ որոշների համար երաշխավոր լինել, սա էլ աստու առաջ հաճելի ծառայություն է։ Լսել եք, որ ասվեցավ առաջիններին, թե շնություն մի անիր։ Բայց ես ասում եմ ձեզ, թե ամեն ով, որ մի կնկա վրա մտիկ տա նրան ցանկանալու համար, նա արդեն շնացավ նրա հետ իր սրտի մեջ։ Աշխարհում ընդհանրապես ինչպես է ընդունված։ Աշխարհում ընդունված է, որ մարդը, եթե հանցանք է կատարել, հանցանքն ապացուցված է գործողությամբ, նա դատապարտելի է։ Երբեք քաղաքացիական օրենսգրքում դուք չեք հանդիպի հոդվածներ, սպանության, շնության եւ մարդու ներսում մեղքեր գործելու այլ ցանկությունների համար հոդվածներ։ Նույնիսկ եմ կրկնում, այդ ցանկությունների համար, որ մարդու մեջ կատարվում են, քաղաքացիական օրենսգիրքը բացարձակապես դու հաշվի չի նստում քո բոլոր մտադրությունների հետ։ Այն երբ որ այդ մտադրությունները ի կատար են ասում, նոր դրա հետ է հաշվի նստում։ Աստծո խոսքում ճիշտ հակառակն է։ Եվ Տեր Հիսուսը հիմա այնքան ավելի է խորքային հարցեր բարձրացնում։ Ընդ որում, երբ որ շարունակաբար Տեր Հիսուսը խոսում է պատվիրաններից, երբ որ իրեն մոտենում են, հարցնում է, որ նա որոնք են պատվիրանները, որ ասում է կատարիչ դիրոշ պատվիրանները կպրկվես եւ այլն, եւ թվարկում են այնտեղ միշտ ասենք սպանությունից հետո շնության հարցն է մեջտեղ բերվում, կամ շնություն է սկզբում հետո սպանությունը։ Այս երկուսը շատ խիստ առնչություններ են ունեցել։ Եվ ահա մենք Տեր Հիսուսի խոսքերից հասկանում ենք, որ ինքը մարդու էության մեջ կատարվածին է ուշադրությունը մեր բերելու։ Դերևս մեղքը որպես ակտ տեղի չի ունեցել, բայց արդեն ցանկությունը այդ մեղքի դատապարտելի է եւ Տերը մեր հայացքը ուղղում է մեր ներսը։ Եվ ուրեմն այստեղից մի եզրակացություն պիտի անել, որ մեզանից յուրաքանչյուրը ուզի թե չուզի, անկախ իր արարքներից, նաև իր մտադրությունների համար է, որ կանգնած աստու առաջ եւ կամ դատապարտելի է կամ էլ գովելի է։ Նա, որ սիրտ իր կամունք է քննում, ինչ կարիք կար, որպեսի մեզ նաև դատապարտելի աներ մեր էության ներսում եղած ցանկություններով։ Ինչի ինքը Տերը չի բավարարվում միայն արտաքին ակտերով, այսինքն մեղքի բացահայտ դրսևորումները տեսնելով, ինչի՞ չի միայն ինքը դրանով բավարարվում։ Ասացինք, որ ոչ մի տարբերություն չէր լինի այդ դեպքում, քան քաղաքացիական օրենսգրքի ինչ-որ կետերի հիման վրա դատելու, ասենք, սկզբունքը, որ աշխարհն ունի, իբր Տերն էլ այդպես անել։ Ոչ, ամբողջ խնդիրը կայանում է սրանում, որ Սուրբ Գիրքը մեզանից պահանջում է, որ մեր հոգին, շունչը, մարմինը անարատ պահվի,
Եթե սուրբ գիրքն ասում է, որ տիրոջը աստու անուն է պարապ տեղը ձեր շուրթերին մի արեք, որտեղ պարապ տեղը շուրթերին առածը պիտի դատապարտվի, բայց այստեղ հասկացվում է, որ ես միանշանակորեն կարևորելու եմ արդեն աստծո բացահայտ ներգործությունը իմ էության մեջ։ Հիմա դերը այնպիսի բաներ է ասում, որ շարքային փարիսեցի լինի կամ հրեա լինի, սադուկեցի լինի, իրոք իրենց համար սա մի ահռելի միած սարա, որը անհաղթահարելի է իրանք առաջ։ Ինչու՞։ Ինչ է նշանակում սա, եթե շնությունը հայտնի կերպով է գործել, դա հասկանալի է, իրենք դա հասկանում են, տեսնում են, բայց այ քեզ բան, Տերն ասում է, որ ով որ կնկա վրա մտիկ, դա նրան ցանկանալու է, իհարկե այստեղ բան, այստեղ չի նշանակում, որ կինն է տղամարդուն կարող աչքինայել և ցանկանալ։ Եվ գրված է, նա արդեն շնացավ նրա հետ իր սրտի մեջ։ Ուրեմն աստծո ուշադրությունը մեր սրտերի մեջ տեղի ունեցող իրադարձություններն է։ Հիմա կարող ենք մտածել հետևյալ կերպ. Լավ, եթե աչքա, հիմա տեսնում ա բաց հասարակությունը, եւ Պողոս Առաքյալն էլ, երբ որ հեդանոստերին քարոզում էր, ասեց, որ ցույց են ուզում իր արջեր զոհաբերեն, ասեց, մենք էլ գրքեր ունեցող մարդիկ ենք։ Եվ այստեղ բացահայտվում ա մի պարզ ճշմարտություն, որի մասին քիչ հետո կխոսեմ, որ մարդը իրականում խոստովանում է իր անձնությունը այս հետապում և ընկնկալում ա, որ մեղքի մահվան օրենքը իր մարմնի մեջ, այսօր արդեն այդ գիտությունը, որ մենք ունենք, Եվ Հակոբոսն էր, որ ասում է, մի սիրեք աշխարհ, ինչ էլ աշխարհի մեջ կա, աչքերի ցանկություն, մարմնի ցանկություն, այս կյանքի ամբարտավանություն, ընդ որում աչքերի ցանկությունն ուրիշ բան է, մարմնի ցանկությունն ուրիշ, երկուսն էլ մեղք են, բնականաբար, երկուսը իրար հետ լավ փող լրացնելով գնում են։ Եվ եթե դու նպատակային ես նայում, կնկան ցանկանալու համար քո սրտի մեջ արդեն մեղանչելուց, այսինքն դու կարող ես հասարակության մեջ լինել և տեսնել ամենատարբեր ամբարո վիճակներ, անգամ քո շրջապատում, բայց քո ներսում որևէ ցանկություն չլինի։ Միջնադարում մարդիկ, որպիսի սուրբ ապրեին, ոչ միայն չգնում էին, այլ նաև հաճախ իրենց անդամներն էին որոշակիորեն խեղանթամում, որպիսի ասենք իբրև թե զգացողություններից ազատ լինեն, բայց սա իրենց մամի նկատմամբ բացահայտ բարբարոսություն է եղել, որ ցուցաբերել են խոսքը չհասկանալով, միևնույն է, աչ-աչ կտեն հանես, ձախով ես սնանալու, Սուրբ գիրքն ասում է, եթե քո աչ-աչքը գայթակղեցնում է քեզ, հանիր նրան և քեզանից դեն գցի։ Դրա ալեգորիկ իմաստը պիտի հասկանանք, որովհետև այն մի աչքի ինչ ես պահում, եթե մեկը գայթակղվելու է, թե աչքը կարող է գայթակղվել, ձախը չէ։ Նման բան չկա։ Պարզապես Տերը ուզում է ասել, որ այն օրգանները, որոնք իսկապես մեղքի են ծառայում, դու դրանք պետք է իրականում քո կյանքում չեզոքացված տեսնես, ինչպես իմ մարմնի անդամները ես տեսնեմ չեզոքացված մեղքի համար։ Մենք գիտենք, որ ոչ թե հատ առ հատ հիմա Տերը, որ ասում ասա, մենք պետք է գնանք այդ ճանապարհով, որպեսի, օրինակ ինչպես գրված է, որ ուրիշները ծնվեցին ներքինիներ, մյուսները ներքինացվեցին, մյուսները իրենք իրենց ներքինացվեցին, բայց այդ ամենը Աստծո հայտնությամբ են ունեցած, եթե սա տեղափոխում ենք հոգևոր դաշտ, ամուսնության կամ չամուսնանալու վերաբերյալ, մարդկայնորեն ոչ ոք իրավունք չունի իրանձի հետ վարվել այնպես, ինչպես ինքն է ուզում, իբր համարը կարդալով, ավելի մեծ նախանձավորություն ունենալով, ավելի սուրբ լինելու համար։ Սա ավելի է շատ մեծ օրցություններով և սրա մեջ շատերն են ընկել։ Ուրեմն խեղանդամել պետք չի, մարդը իրան տվյալ դեպքում խեղանդամում է, որովհետև ում որ տրված չի, բայց ինքը ջանք արում դրա մեջ գնալու, ինքը լուրջ փորձությունների է ենթարկվում։ Անի նրան քեզանից դեն գցի, որովհետև լավ է քեզ համար, որ քո անդամներից մեկը կորչի և քո բոլոր մարմինը չգցվի գեհենը։ Եվ եթե քո այս ձեռքը գայթակղեցնում է քեզ, կտրիր նրան և քեզանից դեն գցի, որովհետև լավ է քեզ համար, որ քո անդամներից մեկը կորչի և քո բոլոր մարմինը չգցվի գեհենը։ Հիմա տեսեք, ամբողջ խնդիրը սա է, որ տվյալ մեղքի գործիքը, որը ցանկության է տանում և ակտի է տանում մեղքի, դու դրան պետք է նայես հավատքով, որովհետև Հռոմեացից 6:6-ը և երի շատ տեղեր մենք կարդում ենք, որ հին մարդը խաչվել է Հիսուսի հետ, և նրանք, որ Աստուն են, իրենց մարմինները խաչն են հանում բնական գրքերով հանդերձ, այլևս դու չունես, եթե դու հավատում ես, որ քո հին բնությունը մեղել է Հիսուսի խաչի վրա, ապա դու պարզապես մերժում ես գայթակղվելու քո աչք ունենալը կամ ձեռքը կամ չգիտեմ այն ամենով, ինչով դու կարող ես մեղանչել, դու հավատքով տեսնում ես, որ դու չունես այդ օրգանները այդ մեղքը գործելու համար, այլ քո մարմնի այդ անդամներն ընդամենը ուրիշ նպատակի են ծառայ։ Այո, Սուրբ գիրքն ասում է, որ ամուսնությունը պատվական է և անկողինն էլ պետք է սուրբ լինի, եթե իրապես ընտանիքի ներդաշնակ համակեցությունն ասում գիրքը ողջունում,
Մենք սրանից ոչ ոք բաց բան չենք տեսնում։ Եվ դրա մաս ու գիշն ասում է այդ մասին, որ Կորինթացի ստեղծում Պողոս Արաքյալի գույսերի 7-րդ գլխում գույսերի եւ ամուսնացածների մասին շատ հստակ ասում, որ բռնկությունը չլինի, դաթարի ամեն մի հատ ունենա իր կինը։ Եվ այստեղ պիտի թեթև այդ ակնարկն էլ անենք, որ շնացողի եւ բռնիկի տարբերությունը սա է, որ երկրորդը բռնիկը ինքը ընդհանրապես ունարեն այդ բնագրային իմաստով նա վաճառում է իր մարմինը։ Եվ երբ որ մենք շահառակության ենք նայում, որը իսկապես կապ ունի վերևինի հետ, մենք տեսնում ենք, որ այստեղ նշված է Էլի ասուցիավ թե որ իր կնիքն արձակի թող արձակման թուղթ տա։ Բայց ես ասում եմ ձեզ, թե որ իր կնիքն արձակի առանց բռնկության պատճառի, նա նրան շնություն անել է տալիս, եւ ով որ մի արձակվածին առնի, շնություն է անում։ Դարձյալ մենք թղթերի մեջ Պողոս Արաքյալի հորդորներից հասկանում ենք մի բան, որ եթե ամուսնական կյանքով մեր երկու հոգի իսկապես ուխտ են կապել իրար հետ ու մի կողմը հանհավատարի մամնացել, մյուս կողմը միայն այդ դեպքում կարող է ինքը բաժանվել։ Հիսուսի ներկան ասեցին այդ մասին, որ Մովսեսը ապահարզանի համար թուղթ տվեց, կարելի ամեն բանի համար կնոջից բաժանվել, ասես չէ, ձեր քարասրտության համար այդ թուղթը տրվեց, որովհետև ցանկացածը կարող էր մեղադրել կնոջի և կնոջ քարկոցին և այլ և այլ։ Որպեսզի այս դաժան հաշվեարտարությունը չլիներ, այդ թուղթն էր գրվում և արձակման և ինը արձակվում էր։ Եվ այստեղ գրված է, ասում է հստակ, որ եւ նաեւ Պողոս Արաքյալի թղթերից է, որ եթե մի կողմ անհավատարմություն արել, հավատարիմ կողմ իրավունք ունի բաժանվել։ Եվ այս անձնավորությունը արդեն երկրորդ անգամ բաժանված անձնավորությունը, որ հավատարիմ ա եղել, ինքը երկրորդ անգամ ամուսնանալու իրավունք ունի։ Բայց եթե առանց այս պատճառի, առանց բռնկության պատճառի, ինչպես կարդում ենք, արձակվում է, մեկը չի ուզում ուղղակի իր կնոջ հետ ապրի, ինքը ուղղակի նրան արձակում է, բայց իր կինը ոչ մի շնություն, բռնկություն չի գործը։ Նա նրան շնության մեղքի մեջ է ուղարկում, և տվյալ դեպքում այդ ազնվորությունը, այդ եղբայրը հաշիվ կտա Աստծո առաջ։ Ուրեմն ամեն ինչ հստակ է, պետք է ջան քանել, որպեսզի հակառակորդին սատանային տեղ չտա և շնության ու անառակության, ասենք, մշակույթ չձևավորվի, ինչպես հեթանոսների մեջ էր։ Ես հիմա այստեղ չեմ մանրանա խոսելու հույների, ռոմեացիների և հրեաների, ասենք, ավանդությունները ամուսնական կյանքի վերաբերյալ։ Օրինակ կարող եմ հպանցիկ մենակ ասել, որ ռոմեացիները շատ ավելի ավանդապաշտ էին մաքուր ընտանիքներ ունենալու, քան հույները։ Օրինակ ռոմեացիները, երբ որ նվաճեցին նաև Հունաստանը, ճիշտ է, իրենց օրենքներով նվաճեցին և կայսրությունը մեծացավ հույների հաշվին նաև, սակայն հունական լեզուն ու մշակույթն ու բարքերը և անառակությունը հռոմեացիների մեջ թափանցեց և հետագայում կործանման պատճառներից մեկը եղավ։ Իսկ հրեաների մոտ դե արդեն մենք գիտենք, Սուրգիրքը հստակ ասում է արդեն, թե ինչպես պետք է իսկապես հրեաների մեջ, ինչպես հինուխտում ենք արտացել, այնպես էլ ասենք նոր գտականի մեջ, մենք տեսնում ենք, որ անգամ հեթանոսներից դարձի եկածների համար, որ թուղթ գրվեց եկեղեցուց, ինչ ընտեղ նշվեց, որպեսզի նաև խեղդվածից, արյունից, դելուց կամ կրապաշտությունից և այլն ասենք կուրքերի հետ խառնվելուց, որտև դա խնջուկի հետ կապված էր նաև իրենց տոների, հեթանոսների ներ բռնկությունից, որպեսզի իրենց անձերը հեռու պահեն։ Ահա այս ներքին, ներաշխարհային խնդիրներին անդրադառնալով, վերևում, որ ասեցինք, Տեր Հիսուսը անդրադառնում է արդեն պրակտիկ ընտանեկան կյանքին և ցույց տալիս տարբերությունը հնի և նորի։ Այն ինչ որ ինքն ասում, առաջիններին ասվեցավ, բայց ես ձեզ ասում եմ, առաջիններին ասվեցավ, բայց ես ձեզ ասում եմ։ Եվ ընդհանրապես Տերը այստեղ մեկ անգամ ևս նշում է, որ բաժանումը հենց այնպես հեշտությամբ տեղի չունենա, որովհետև Աստված, երբ որ առաջին մարդուն ստեղծեց և նրա կողից ստեղծեց նրա կողակցին Եվային, նրա նպատակն էր, որ ամուսնության ընթացքում այդ զույգը պահպաներ այդ ուղտը ամուսնական։ Տերը հաճախ է համեմատում իրեն ամուսնական կապերով Իսրայելի հետ կապված, և շատ անգամներ ասում է, թե պետք շատ հոմանիներ ունեցած լինես, բայց էլի դարձի ես քեզ կսիրեմ, ես քեզ կընդունեմ և այլն։ Սա բացառիկ, ասենք, սիրո դրսևորումն է Աստծո անկաշար, և ապահարզանը, ինչպես մարգարեության մեջ է գրված, Տերը ատում է ապահարզանը։ Եվ քանի որ Տերը ատում է ապահարզանը, նշանակում է, որ յուրաքանչյուր հավատացյալ ընտանիք պետք է ընտանիքի ամրության համար լուրջ հոգատարություն ունենա։ Այսօր մի շատ հետաքրքիր անձնավորություն ընկերանալով հայտ ունեցավ, և ես միացա ու տեսա, որ շատ իմաստություն ունի ինքը,
Միշտ դա քիչ բան ասեց ինձ, ասում է, այսինքն իր խոսքերն եմ ասել, ու շատ դա իմաստուն հայտնություն էր երիտասարդ կայինքը, բայց ինչքան խորն էր հասկացել դա. Ասում էր գրվածը, որ Աստված ասեց կնոջը, որ քո և օձի միջև ես ինչ եմ դնում, թշնամություն եմ դնում. Ասեն, չի գրված Ադամի հետ թշնամություն դրվեց. Ուստի կինը, այդքան թույլ առաջ չի, նա անմիջականորեն մարտնչով դիրքում է գտնվում սատանայի հետ. Եվ նա իր աղոթքներով կարող է նպաստել իր ամուսնու իսկապես հոգևոր ընթացքի, կատարյալ ընթացքի մեջ գնալու և հաջողվելու. Հիմա մենք տեսնում ենք, ջեր մեր անդաղոթող կանայք ինչպես կարող են իրենց ամուսնների համար մեծ գործ անել. Հիմա սատանան հատուկ, մենք հասկանում ենք, որ կնոջի սնվածը նրա գլուխը կջարջախի, այն ու ամենայնիվ դա կլինի տղամարդ, Տեր Հիսուս մարդը. Բայց մինչև դրան գալը, մենք կնոջ դիրքը պետք է մենք տեսնենք իր սրբության, իր մաքրության, իր աղոթքների, իր մարտնչով կեցվածքի մեջ, որ ինքը մշտապես իր տեղում է գտնվում. Ես սա է տիրոջը հաճելի. Հա, Մաղաքիա Մարգարեության 2:16-ն էր, որովհետև ես ատում եմ ապահարզանը, ասում է Իսրայելի Տեր Աստվածը. Նա ծածկում է ոճիրով իր անդերսը, ասում է զորած Տեր, ուրեմն զգուշացեք ձեր անձերի մասին և անհավատարի մի լինեք. Տեր ապահարզանը իսկապես ատում է. Եվ Թող Աստված օրհնի, որպեսզի ուշադիր լինենք մեր կյանքում, և մենք ինքներս էլ շատ լավ գիտենք մեր սրտերում, որտեղ ենք կարողանում իսկապես բացահայտել մեր էության մեջ, որ մեղքը թեպետ վխտում է մեր շուրջը, բայց մեր ցանկություն չկա, տվյալ դեպքում կարող ենք գալ տուն, առավորել մեր Աստծուն, ծնկի գալ ուրախանալ, որ իսկապես դրանից մենք ձերբազատված ենք. Մյուս դեպքում եթե բացահայտում ենք նման իրավիճակներ, պետք է խնդրել Տիրոջը, պետք է կանչել Տիրոջը, պետք է ծոն վերցնել, պետք է իրապես Աստուխոսքի մեջ շատ գնալ, շատ պարապել Տիրոջ ու գործի մեջ, որպեսի իրոք Դավիթի նման հանկարծ պարակ մնալով մենք չգայթակղվենք և որևէ բանի չտրվենք. Եվ առակած գիրքը շատ է խոսում այդ մասին, չեմ ուզում դրա վրա մանրանալ, թե ինչքան հզոր մարդիկ են շնացող և օրնկացող կնոջ, ասենք միջոցով իրենք անկում են ապրել, ինչքան հզոր մարդիկ են տապալվել, անգամ աղետահանիշներ և կարոզիչներ։ Աստված օրհնի ձեզ, ուզում եմ ձրանով ավարտել, եթե կան հարցեր, լսում եմ ձեզ։